անձը տալիս է նույն անունը, նույն տարի, ամիս, օր։ Ծնվել են 2 ժամ տարբերությամբ, Երևան մեկը մարզում էր, մյուսը Երևանում էր։ Բարդուի նույն խնդիրն ուներ։ Հարցում եմ ինչի համար եք դիմել, նույն խնդիրն ուներ։ Սենց չգիտեմ, սառը քրտինք է գալիս ինձ վրա, ասում կարող է ինչ-որ դեժավյու, եթե ձեզ մոտ լիներ, ինչ կանեի։ Օնլայն էր իհարկե մեր շփումը, ասում կարող են նույն մարդն է, այդ ընթացքում արագ-արագ բազարում եմ նայում իմ մոտ տվյալների հետ եմ գալիս նամակագրությունն, ինչն էր հետաքրքիր, որ անձիկ ունեին նույն խնդիրը։ Լավ անունների նմանությունը մի կողմ, բայց նույն օրը, տարի, ամիս, օր 2 ժամ տարբերությամբ։ Եվ դրա համար հիմա որ ինձ ասում են աստղերը հուշում են, բայց չեմ պարտադրում, ես ձեզ ասեմ, որ իմ այս 15 տարիների փորձառությունը ես գիտեք ոնց հաշվում եմ ընդհանուր հաշվարկների թիվը, եթե ես ինչ-որ անձի տեսել եմ, տվյալները վերցրել եմ, հաշվել եմ, ինչ-որ իրավիճակ են, մոտ 30-40 հազարի մոտ չեմ մնա, այդքան իրավիճակ, այդքան անձնային տվյալներ եմ ուսումնասիրել, ես ձեզ ասեմ, որ աստղերը ոչ միայն հուշում են, այլ պարտադրում են, ես վերջերս եմ եկել այդ եզրահանգամ, այսինքն ինչ է կատարում, երբ որ մարդը գալիս է տվյալ քարտեզով, ես այսպես եմ հասկացել, մարդու Մերկուրին գտնում է կույսում, լավ այսպես ասենք, այդ մարդը սովոր է մանրակրկիտ գործողություններ, ձեռքերով մանր գործեր կային, կմտածի, լավագույն հաշվապահներ են, եթե բժիշկ է, այնտեղ ինքը միկրովիրաբույժ։ Ես ձեզ ասեմ, սև լուսնի ֆակտոր կա, սև լուսինը դա արևի եւ լուսնի ուղեծրերի հատման կետն է, սև լուսնի դեպքում այսպեսի մի բան հանդիպեցի, երբ որ տրեյնինգի ժամանակ ասեցի ուսանողներից արագ դե շատ ճարպիկ եւ շատ խելացի ուսանողներ ունեմ, շատ արագ նայեցին, ասի գիտեք սև լուսինը երբ որ գտնվի կույսի կենթանակետում այ այն մասնագետներն են, այն դրանք արվեստագետներ են, չգիտեմ, որ բրենձի հատիկի վրա եկեղեցիներ բան նկարում են, տվյալ անձի տվյալները բացեց, ասեց տիկին Գայանն է սև լուսինը կույսի կենթանակերպում է։ Ես էլ ապշեցի, ես ուղղակի ասի հնարավոր է, որովհետև կույսը ինքը մանրակրկիտ, մանրազնին այդ հետազոտություններ է անցկացնում, բայց դրա կույսի հակառակ նշանը ձկների կենթանակերպը, երազանքների մեջ, Մերկուրին ձկների կենթանակերպում չես կարողանում անձը, շատերին գիտեմ, ես իրենց ասում եմ խուլու համր։ Ես շատ մտերիմ մեկ ունեմ, որը արևով խոյ է, առաջին հայացից ակտիվ, բայց ես հասկանում, երբ որ ապաթիայի շրջաններ են լինում մոտ հոգեբանորեն ընկճված վիճակում Մերկուրին ձկներում ձկան նման խուլու, եթե երկար ժամանակ ինքը չի գրում եմ ասում, ինչ ա եղել, հա, բան խուլու